Կյանքս ես տենց էլ չհասկացա։ Խեմ սենց գալի մոտդ։ Վայ, կյանքս, դե գիտես մարդս ինչքան խանդոտ ա։ Բերել սաղ տներով մեկ կամերա ա շարել։ Հայաթով, զուգարանով, բանով։ Բայց սենյակում չի դրել։ Չէ, էս սենյակում վաղն ա դնելու, նենց որ մի օր ժամանակ ունենք, պետք ա ճիշտ օգտագործենք։ Հələ 2 ժամ ա տանջվում եմ 2 րոպեվա համար։ Կյանքս, բայց սենց որ նայում եմ, վերևում նենց կրքոտ ես։ Կարող ա դու էլ հելնես վերև։ Չէ, ճագարիկս, ավելի լավ ա տեղից թռի բատուտիդ վրա։ Հա, պարկի, պարկի թռնեմ բատուտի վրա։ Ախ, չես ինչ ոտերի ձայն ա։ Ինչ ոտերի ձայն ա։ Ուր ա էդի աղջի։ Ուր ա էդի, դու ինձ պրոստը տեղ ասա։ Դու ինձ պրոստը տեղ ասա, ուր ա էդի։ Կյանքս, ի՞նչն ա, ուրո մասին ա խոսքը։ Ինչը չէ, ով, սիրածդ ուր ա, ես գիտեմ, որ դու ես դավաճանում ես։ Վայ, կյանքս, այդ խանդի հողի վրա դու լրիվ գժվել ես։ Ես քեզ ոնց կարամ դավաճանեմ։ Լավ, որ լսի, քեզ ինչ եմ ասում։ Ես դրան որ բռնեմ, հենց այդ խանդի հողի տակ թաղել եմ։ Այս բռնելու, բռնելու բան էլ չկա։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ոնց բռնելու բան չկա, աղջի։ Էստեղ գիշերանոցում։ Խի՞ես գիշերանոցով, արա։ Կյանքս, քեզ էի սպասում, արջուկս։ Բայց խի՞ ես օրը ցերեկով ինձ գիշերանոցով սպասում։ Վայ, ինչո սպասեի։ Առանց գիշերանոց, աղջի։ Դե լավ, արի, արի մա տխկլը տնբշ անենք, դե։ Արի։ Վայ, մորս սարը, արա։ Այսով արա։ Արա, էս ինչ արա։ Արա, էս չի արա։ Էս ինչ աղջի։ Կյանքս, էսը բան ա, բան ա։ Ինչ արա։ Սարդ ա, սարդ։ Սարդ ա։ Սարդ, տես։ Արա, էս ինչ մեծ սարդ ա, արա, էս չոբանի սարդ ա, չեմ ջոջ։